ԵԱՀԿ Մինսկի համանախագահները Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հետ ունեցած հանդիպումից հետո հանդես են եկել հայտարարությամբ։ Բայց ինչպես շատ հաճախ հրադադարի խախտումների կամ ադրբեջանցի դիպուկահարների և դիվերսանտների գործողությունների դեպքում է պատահում, խուսափել են հստակ և հասցեական քննադատությունից։ Ռոբերտ Բրատկեն, Իգոր Պոպովը, Ժակ Ֆորը իրենց մտահոգությունը ու հիասթափությունն են արտահայտել այդ ներման և հանցագործությունը փառաբանելու ցանկացած քայլի առնչությամբ, ինչը բացասաբար է ազդում բանակցային գործընթացի և կողմերի միջև վստահություն հաստատելու։ Համանախագահները երկու նախարարների հետ հանդիպումներում էլ վերահաստատել են, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորումը այլընտրանք չունի և որ իրենք կշարունակեն կապեր հաստատել երկու կողմերի միջև նվազեցնելու առկա լարվածությունը։